Արժույթի միջազգային հիմնադրամ նորեր առաջ հրապարակել է հոկտեմբերի զեկույցը կառույցի գնահատմամբ, այս տարի Հայաստանի տնտեսական աճը կազմի 7%։ Մեր կառավարությունը կանխատեսել է, որ համախառն ներքին արդյունքի աճն այս տարի 11% կլինի։ Մասնագետների խոսքով կանխատեսումները տարբեր են, որովհետև միջազգային կառույցները կարող են մի ռիսկն ավելի բարձր գնահատել, քան մեր կառավարությունը եւ հակառակը։ Եթե հաշվի առնենք այն միտումները, որոնք որ կան այսօր արձանագրված են, ուրեմն արտահանման դինամիկան, այցելուների ակտիվությունը այստեղ, նաև ռուս-ուկրաինական հակամարտության գոտում դեռևս պահպանվող բարձր լարվածություն, ինչը նշանակում է, որ առաջիկա այսպես ժամանակահատվածում դեռ հեռու է այն հանգուցալուծումը, որից հետո այն այցելուները, որոնք Ռուսաստանից Հայաստան են եկել, հետ կգնան։ Հետևաբար կարծում եմ, որ արժույթի միջազգային հիմնադրամի կանխատեսումը 7%-ի համար, 7% կանխատեսումը 22%-ի համար թերագնահատված է որոշակիորեն։ Ըստ քթանի թերագնահատվածը նաև կառույցի 2023-ի կանխատեսումը 3.5%, այն դեպքում, երբ Հայաստանի կառավարությունը նվազագույնը 7% է կանխատեսել։ Ստեղծված իրավիճակում հնարավորինս ճշգրիտ կանխատեսում անելու որևէ մեթոդաբանություն չկա, պնդում են մասնագետները։ Դրանով է պայմանավորված, որ միջազգային ու պետական կառույցների կանխատեսումները պարբերաբար փոխվում են։ Տարեսկզբին այս կանխատեսումները շատ ավելի ցածր էին, քան ներկայումս։ Այստեղ հատկանշական է, որ եթե ամբողջ աշխարհում այս կառույցները, միջազգային կառույցները դիտարկում են համաշխարհային տնտեսական աճի դանդաղում, այնուամենայնիվ Հայաստանի համար աճի բարելավում են կանխատեսում։ Մեր երկրի ներկայիս տնտեսական աճի վրա տարբեր գործոններ են ազդել, օրինակ բանկային համակարգով տրանսֆերտները այս տարի եռակի աճել են, չնայած որ շատ կանխատեսումների համաձայն դրանք պետք է նվազեին։ 2022 թվականի ամռանը Ռուսաստանից Հայաստան միայն բանկային համակարգով փոխանցումները գերազանցել են 1.2 միլիարդ դոլարը, նախորդ տարվա նույն ժամանակահատվածում այս ցուցանիշը 1 միլիարդ դոլարով պակաս էր։ Վերջին 6 ամսում 1.8 միլիարդ դոլար է փոխանցվել նախորդ տարվա նույն ժամանակահատվածից մոտ 1.3 միլիարդ ավելի։ Սա նշանակում է, որ 11% տնտեսական աճ այս պահին իրատեսական է, բայց Հայաստան ժամանակների գործոնն այստեղ մեծ է, ասում է Արմեն Քթոյանը։ Զուգահեռ նաև 2021-22 թվականների հունվար-օգոստոսի մի քանի թվեր ներկայացնում։ Ֆինանսաբանկային ոլորտի պարագայում ընդլայնումը կազմել է 40%-ից ավելի, տրանսպորտի պարագայում 37%, ՏՏ ոլորտը 33%, կացության հանրային սննդի կազմակերպումը նույնպես, առևտրի պարագայում կազմակերպելի ավելացում, մեծացած առևտուրը էլի երկնի շաճի արձանագրել, ավտոմեքենաների առևտրի աճը 50% է եւ այլն, այսինքն այն ոլորտներն են տնտեսական ակտիվության այս երկնի աճին լուրջ խթան հաղորդել, որոնք որ ուղղակիորեն կամ անուղղակիորեն կապված են հենց այդ այցելուների գործոնի հետ։ Արտահանումը 50% աճի արձանագրել առաջին 8 ամիսներին։ Տնտեսագետ Մերի Հովսեփյանը արժույթի միջազգային հիմնադրամի տարածաշրջանի կանխատեսումներն է թվարկում։ Միայն Վրաստանին է հաջողվել առաջ անցնել Հայաստանին։ Մեր հյուսիսային հարևանի համար կառույցը 9% աճ է կանխատեսել։ Մյուսների պարագայում Հայաստանին տրված գնահատականը բարձր է, իսկ ԵԱՏՄ երկրների շարքում Հայաստանը բացարձակապես Հայաստանին տրված գնահատականը առաջատար է։ Իդեպ այս ամիս զեկույց էր հրապարակել նաև Համաշխարհային բանկը, Հայաստանի համար կրկին 7% տնտեսական աճ է կանխատեսվել, նախքին 3.5-ի փոխարեն։ Մուշեղի Սախանյան, Էդմոնդ Հակոբյան, Լուրեր։